Մեր այս մոտ աղոթքն ենք առ Աստված բարձրացնում, որ Տերը մշտապես օգնական ու պահապան լինի ազգիս հայոց, ի Հայաստան եւ ի սփիւռս։ Ամեն։ Աստված օրհնի մեզ ամենքիս։ Վեհափառ Տեր, Նիկոլ Փաշինյանը չի հրաժարվում։ Նիկոլ Փաշինյանը չի հրաժարվում եկեղեցին ձեզանից ազատագրելու։ Ճանապարհ բացեք, ճանապարհ բացեք։ Ես չեմ պատասխանել։ Վեհափառ Տեր, Նիկոլ Փաշինյանը չի հրաժարվում եկեղեցին ազատագրելու իր պլաններից։ Տեր, ես եմ խանգարել, թող Հիմա դուք եք խանգարում, ճանապարհը բաց արեք։ Ասեք, Վեհափառ Տեր, Այո, ճանապարհը ինչպես եք բաց պատրաստում դիմակայել Փաշինյանի այս արշավանքներին։ Ոչ, Տեր, ես այ ճանապարհը բացեք, անցնենք, բայ։ Այս խուսափելը միշտ պետք է բան անենք։ Ես Բա ես այլ առիթներով ասել եմ եւ նորից կրկնում եմ։ Մի խաթարեք օրվա խորհուրդը եւ մեր ապրումը։ Բայց մենք երբեք ձեզ այլ խորհրդով չենք տեսնում։ Վահե։ Վեհափառ, գուցե մի օր ասուլիս կազմակերպեք, պատասխանեք, վերջը ձեզ մեղադրանքներ կան։ Բոլոր ձեր հարցերին պատասխանում ենք։ Ո՞ր հարցերին։ Բոլոր, բոլոր։ Վեհափառ Տեր, Փաշինյան ուզում է ամեն գնով ազատվել ձեզանից։ Ինչ որ բան ունեք ասելու։ Գոնե դուք դեմոկրատ գտնվեք, հասկացանք։ Չի լինելու։ Ոչ, սպասեք։ Կարելի է։ Այսինքն Փաշինյանին կարելի է, որ ձեզ հեռացնի, ձեր դեմ արշավանք իրականացնի, մեր չի կարելի հարց տալ այդ մասին։ Վեհափառ Տեր, խոսեք գոնե մի բան, հարգանք ունեցեք եւ պատասխանեք հարցերին։ Խանգարում ես, Չեմ խանգարում։ Խանգարում ես, սա արարողություն է, դուք խանգարում եք։ Դուք խանգարում եք մեր արարողությունը։ Մի ոչ։ Չեմ բռնում, մի խանգարի արարողությունը։ Մի խանգարի արարողությունը, ասում եմ։ Այս որ ընկավ թանկ հեռախոսը, հետո դուք եք անելու։ Մի խանգարեք Մի հրեք, արարողությունը։ մի հրեք։ Արարողությունը խանգարում եք։ Մի Ձեզ հրեք։ ոչ մեկ իրավունք չի տրել, որ Ինձ թվում է խանգարեք։ Փաշինյանը եղել ինչ անում է ճիշտ անում ձեր հանդեպ, որտեղ դուք ձեզ սենց եք պահում։ Այսինքն, Այ էսա, այ էսա, էսա ձեր դեմքը։ Այս սենց եք դուք ձեզ պահում։ Դուք ձեր տիրադավներին չեք կարողանում զսպել։ Լրագրողների վրա եք հարձակվում։ Այ էս եք դուք։ Դուք ձեր տիրադավներին զսպեք։ Այն հարթաշուրթ եպիսկոպոսին, այն մյուսներին, այ իրան զսպեք։ Ում ասես վերլուծել եք ձեր շարքերը, հիմա լրագրողների վրա եք հարձակվում։ Այդ չեք դուք։ Վեհափառ Տեր, վերջը կխոսեք, ինչ որ բան կասեք։ Ձեր թիկնապահած դասը անընդհատ խոչընդոտում է մեզ։ Գոնե դուք խոսեք, վերջապես հասկանանք Նիկոլ Փաշինյանը ինչ անում է, ճիշտ է անում ձեր հանդեպ, թե սխալ է անում։ Հիմա չի խոսելու։ Մենք ինչպես վերաբերվենք այդ ամեն ինչին։ Ձեզ հազար ու մի մեղքերի մեջ է մեղադրում Փաշինյանը։ Գոնե դրանց կհակադարձեք, թե պետք է լուռ սպասեք, թող հասարակությունը էլ ընդունի դա ի գիտություն։ Սենց պասիվ կրավորական կեցվածքով մինչև ե՞րբ եք շարունակելու։ Չեք կարծում, որ ձեզ սխալներ կար այն տիրադավ եպիսկոպոսներին աճեցնելու, նրանց ձեր թևի տակ առնելու հարցում։ Եթե նրանց սպասի, սպասի։ Դուք հավատում եք, որ այդքան տիրադավ եպիսկոպոս կհայտնվի ձեր շարքերում։ Մեզ զսպելու տեղը գուցե նրանց զսպեք, վեհափառ։ Ի դեպ, Հովնան եպիսկոպոս, ձեր այդ բարի դեմքի տակ, քրիստոնեական դեմքի տակ լավ էլ ագրեսիա է թաքնված։ Այդ նոր դրսևորում է, թե տենց վաղուց կար, ուղղակի արտահայտման առիթներ են պետք։ Հա՞։ Շատ ագրեսիվ եք, հա, դուք ձեր հոգևորականներով։ Օրինակ, ինչով եք տարբերվում մյուս իրադավներից։ Պարզապես որ դուք մնացել եք այստեղ, նրանք դավաճանել են կաթողիկոսին, հա։ Պակաս վայրի դրսևորումներով էլ նրանք չեն շփվում մեզ հետ տենց ագրեսիայով։ Նորմալ եք համարում այդ ամեն ինչը։ Հետևս անցի սատանա, ստեղ կասենք։ Ահա, հա, բա ինչ, բա մենք սատան ենք ձեր համար, բա ինչ։ Չեք խոսելու վեհափառ։ Չեք խոսելու վեհափառ։ Այդպես էլ։ Ախր մենք ձեզ հարցեր ունենք։ Հարգելի վեհափառ, մենք ձեզ հարցեր ունենք։ Հայաստանի կաթողիկոսը դուք եք։ Նիկոլ Փաշինյանը ձեր դեմ է արշավ սկսել։ Մի խանգարեք։ Դուք եք խանգարում, հիմա որ գնանք արդեն։ Ձեր թիկնապահներին զսպեք, վեհափառ։ Չխոսում եք, թիկնապահ հոգևորականը խառնում եք իրար։ Չենք խառնում արդեն, դուք եք խառնել իրար։ Դուք եք խառնել։ Դուք ձեր դեմքին ու պահվածքին նայեք, դուք խառնել եք։ Դուք խառնել եք։ Այն կողմ ճանապարհը բացեք։ Նիկոլ Փաշինյանը ձեզ հազար ու մի մեղքի մեջ է մեղադրում։ Ինչ-որ բան ունեք ասել, թե ոչ։ Հեռու գնա։ Ժամանակին ամեն ինչ կասվի, հանգիստ։ Որ ժամանակին։ Հեռացնելուց հետո, թե 5 րոպե առաջ։ Ես որ դու լրագրող չեմ։ Առաջինը դուք իմանաք։ Հա, դուք էլ եք երազում, որ ես լրագրող չլինեմ։ Բա Նիկոլից ինչով է տարբերվում։ Սասուն Միքայելյանից, իրանք էլ են տենց ասում։ Է, չեք դուք։